հայ-ռուսական հարաբերություններ, հայ-ադրբեջանական բանակցություններ, Բաքվից հնչող տարաբնույթ մեղադրանքներ։ Փաշինյանն այսօր ավելի քան 2 ժամ հանդես է եկել մամուլի ասուլիսով, խոսելով թե ներքին, թե արտաքին քաղաքականության առնչվող հիմնախնդիրների մասին։ Հայկական ատոմային էլեկտրակայանը միացվել է էլեկտրաէներգետիկ համակարգին օգոստոսի 30-ին ժամը 21:55-ի սահմաններում հայկական ատոմակայանը վթարային կանգառի ռեժիմով անջատվել էր։ Մեղվաբուծությամբ եւ դիետիկ սննդի արտադրությամբ զբաղվող ընկերության տնօրենը կեղծ փաստաթղթեր օգտագործելով խարդախությամբ ապահովագրական ընկերությունից 1 միլիարդ 370 միլիոն դրամ հատուցում ստանալու փորձ է կատարել անցնող շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Երևանի հանրային տրանսպորտի միասնական տոմսային համակարգի նախագիծը նախատեսվում էր ներդնել սեպտեմբերին։ Նոր ուսումնական տարվա մեկնարկի հետ կապված քաղաքապետարանը հերթերից խուսափելու համար հորդորում է թվային ուղեթոմսեր ձեռք բերել նախապես։ Հայտնի են դարձել ֆուտբոլի Հայաստանի փոխ-չեմպիոն Նոայի մրցակիցները UEFA-ի կոնֆերենցիաների լիգայի հիմնական փուլում։ Հայկական թիմն առաջին տուրում կհյուրընկալվի անգլիական հանրահայտ Չելսի թիմին։ Օրվա մարզական անցուդարձը